Ապրիլյան պատերազմից հետո ծանր մեղադրանքով ձերբակալված միակ բարձրաստիճան զինվորականը գեներալ-մայոր Մելսիկ Չիլինգարյանը այսօր կրկին զինվորական համազգեստով էր շրջում։ Ազատության հետ զրույցում ասաց, որ ձերբակալությունից 27 օր հետո իրավապահները իրեն ազատ են արձակել։ Քննությունը պարզել է, որ ինքն անմեղ էր։ Քննությունը դատարվել է, մոտ 1 ամիս տևեց, իմացա, որ որևէ առնչություն չունեմ, վաստահած։ Զինված ուժերի սպառազինության վարչության պետ գեներալ Չիլինգարյանը նախագահի հրամանագրով պաշտոնից ազատվել էր 2016 թվականի ապրիլյան պատերազմից մոտ 1 ամիս անց, մայիսի 20-ին։ Մայիսի 30-ին արդեն իրավապահները նրան ձերբակալեցին։ Քնչական կոմիտեն հայկական բանակի սպառազինության պատասխանատուին մեղադրեց իշխանությունը չարաշահելու մեջ, որն առաջացրել է ծանր հետևանքներ։ Քնչական կոմիտեն հայտարարել էր, որ նախաքննության ձեռքբերած տվյալների համաձայն գեներալն ու գնդապետ, սպառազինության վարչության ավտոծառայության նախկին պետ Արմեն Մարկարյանը մեղադրվում են 145 միլիոն դրամի չպահանջված պահեստամասեր ձեռքբերելու մեջ, այն էլ ուրճացված գներով։ Այսօր արդեն Չիլինգարյանը ազատության հետ զրույցում ասաց, պարզվել է, որ մեղավորը իր տեղակալն էր։ Ինձ մեղադրանք էր հարուցվել, որ ես եղել եմ արձակուրդում, իմ փոխարեն իմ տեղակալը ստորագրել, պահեստամասերի ձեռք բերում, իբր թե զանգել է ինձ հարցրել 5 տարի առաջ, 11 թվականին, զանգել է ինձ հարցրել, նոր է ստորագրել, որ ես ասել եմ տեղակալ, հետո այդ վերցանել են, ստուգել են, տեսին տես բան չի եղել։ Չիլինգարյանն այսօր ասաց, որ թեև իրեն ձերբակալել էին ապրիլյան պատերազմից 1 ամիս հետո, բայց այս քրեական գործը պատերազմի հետ կապ չուներ։ Ավելին ասաց, որ պաշտոնից ազատվել է սեփական դիմումի համաձայն, լավ աշխատանքի համար անգամ պարգևատրվել է։ Ինձ խրախուսել են, նվերներ են տվել, Քնչական կոմիտեից հաստատեցին, որ քրեական գործը ապրիլյան պատերազմի հետ կապ չուներ։ Ազատության հարցմանի պատասխան քնչական կոմիտեի նախագահի խորհրդական Սոնատ Ռուզյանը ասաց, որ քրեական գործով իրականացվել են մեծածավալ քնչական գործողություններ բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ հետազոտումն ապահովվելու ուղղությամբ։ Ձերկբերված ապացույցների համակցությամբ 1 մեղադրյալի մասով վարույթն առանձնացվել է և մեղադրական եզրակացությամբ ուղարկվել դատարան 2017 թվականի մարտին։ Ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի նախկին անդամ, նախկին պատգամավոր Թևան Պողոսյանի կարծիքով պետական կառույցները պետք է թափանցիկ աշխատեին։ Նախկին պատգամավորի պնդմամբ վստահության պակաս կա, ինչպես իմանալ մեղավորը գեներալի տեղակալն էր, թե պարզապես ամեն ինչ բարդել են նրա վրա։ Եթե նույնիսկ գտնեմ, որ ինքը անմեղ է, այդ ինչ ձևով աշխատանք է եղել, որ ինքը չի կարողացել իր ֆունկցիան կատարի վերահսկողության իմաստով։ Պողոսյանը նաև կարծում է, որ պաշտոնյան միայնակ չի գործել և որոշումները հաստատել են ավելի բարձրաստիճան զինվորականներ։ Արդեն պահեստազորի գեներալ Մելսիկ Չիլինգարյանը այսօր մասնակցում էր Հայաստան Սփյուռք համաժողովին, ասաց, որ կրկին պաշտպանության նախարարությունում է, նախարարինքից բարձրագույն սպայական հանձնաժողովի անդամ է։ Ազատության հարցին, թե արդյոք կարող է վստահեցնել, որ իր ղեկավարման տարիներին սպառազինության ոլորտում խնդիրներ չեն եղել, գեներալը պատասխանեց. Դա հնարավոր չէ, եթե կենդանի օրգանիզմ է, խնդիր չլինի, ձեր սեփական մեքենաները կարող է մի օր փչանալ, վերանորոգել։ Դրա համար է ռացիոն կատարան ապահովման կազմակերպում, որ հազարավոր մեքենաներ ունենք, զրահատանտային տեխնիկա ունենք, ըստ հերթականության գալիս է իր ժամանակը, պետք է համապատասխան սպասարկումներ, վերանորոգումներ կատարվի, որպեսզի միշտ մարդունակությունը ապահովվի։ Ապրիլյան պատերազմի ժամանակ զենքի և սպառազինության հետ առաջացած խնդիրներին վերաբերող հարցին գեներալը կարճ պատասխանեց. Դրա հետ կապված ոչ մի ձերբակալություն չի եղել։